Երևանի պոլիկլինիկաներում կորոնավիրուսի դեմ պատվաստման եկած քաղաքացիների այս օրերի կարելի է ավելի հաճախ հանդիպել։ Հերթում սպասող պրոֆեսոր Կարեն Նազարյանն ասում է, պատվաստելու որոշումը կայացրել է ինքնուրույն ելնելով անհրաժեշտությունից։ Ճիշտն ասած, արդեն ձանձրացել եմ այս մեկուսացված պայմաններից՝ կիսատ-պռատ աշխատելուց, կիսատ-պռատ ին դասախոսությունները կարդալուց, ուզում եմ լիարժեք կյանքի անցնել։ Երևանի թիվ 1 պոլիկլինիկայի տնօրեն Ռոզաննա Հայրապետյանի խոսքով այցելուների թիվն ավելացել է վերջին 3 շաբաթվա ընթացքում։ Նրանց մեջ շատ են նաև օտարերկրացիները։ Պատվաստման ամբողջ գործընթացն անվճար է բոլորի համար։ Ստացել էինք 13 չափաբաժին Սպուտնիկվի, որը 2 օրվա ընթացքում սպառվեց, իսկ ԱստրԱզենեկան 18-ից միջև, որ տարիքը ասեք, կարող են գան և ստանալ իրենց պատվաստումը։ We live Armenia for Արդեն 3 ամիս է, ինչ Հայաստանում ենք։ Պատվաստվելու որոշումը կայացրել ենք ամբողջ ընտանիքով։ Կարծում եմ, համաճարակը հաղթահարելու համար շատ կարևոր է պատվաստվելը։ Չնայած պատվաստվելու որոշմանը, քաղաքացիները որոշակի անհանգստություններ ունեն կապված ԱստրԱզենեկայի հետ պատվաստումային բարդությունների հետ։ Իմ տրամբոցիտները ցածր են, դրա համար մի քիչ ես կողքից եմ լսել, որ ինչ-որ վտանգ է պարունակում, ու ցանկալի էր, որ Սպուտնիկը լիներ, եթե չէ, ես անպայման պետք է պատվաստեմ։ Լավ կլիներ, որ ընտրություն լիներ, ես անձամբ կնախընտրեի Սպուտնիկ V-ով պատվաստվել, եթե ԱստրԱզենեկայի վերաբերյալ ինչ-որ տվյալներ կան, որ տրամբոզներ է առաջացնում և այլն, ապա ես համոզված չեմ, որ Սպուտնիկի վերաբերյալ այդ տվյալները չկան, ուղղակի մենք դրա մասին չգիտենք։ Ընդամենը 10 րոպե առաջ պատվաստված այս զույգն այստեղ է արտերկրում գտնվող զավակների խորհրդով, ասում են, այդ պատվաստումային բարդություններին հոգեբանորեն պատրաստ են։ 4-րդ օրը մինչև 4 օր կհնարավորա բաց կանք մեզ, 4-րդ օրը կարող է կապտուկներ առաջանան, եթե առաջանան անպայման դիմենք բժշկի։ Ջերմություն կարող է ունենանք, մկանային ցավեր։ Բայց ի՞նչ անենք, նստենք տանը, տանից դուրս չգանք։ Բուժկենտրոնի իմուն կաբինետի բուժքրոջ խոսքով հետ պատվաստումային բարդություններ դեռևս չեն գրանցվել։ Այդուհանդերձ այդպիսի դեպքերի համար լիարժեք պատրաստված են։ Դրված է հակաշոկային բոլոր դեղամիջոցները, ադրենալին, ստրոֆանտին, այստեղ մենք ունենք գլյուկոզա, նատրի, որով միացվում է համակարգչին, էոֆիլին, հետ բերելու համար կարդիամին, եթե ունենա հանկարծ սրտին, սուպրաստին, հակաալերգիկ պրեպարատներ և դեքսամետազոն։ Առաջիկայում բուժկենտրոնում Սպուտնիկ V-ի պատվաստումները կվերսկսվեն։ Իսկ չինական կորոնավակ պատվաստանյութը պոլիկլինիկաներին ու շարժական կայաններին կտրամադրվի արդեն մյուս շաբաթվանից։ Նազելի Ստեփանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։